Եթերում ARTN-ի նորություններն են եւ ինչպես միշտ հաղորդման այս մասում մեզ է միանում վելուցաբան Արմեն Չբուխչյանը։ Բարի երեկո Արմեն։ Բարի ձեզ։ Դե չեք զարմանա երևի, եթե ասենք որ խոսելու ենք Սուրմալիից էլի, տեսնենք ինչի ասելու այդ մասին մեր հարգարժան պարոն Չբուխչյանը։ Դե երևի գլխավոր հարցը, որը բոլորին հուզում է, կարծում եմ անփոփոխություն էր թե ահաբեկչություն։ Երևի թե կարծեմ դրա պատասխանը մոտավորապես ունենք, որտեղ նախարարը ասեց 99%-ով ասեց, սա հրդեհից առաջացած պայթյուն է եւ այլն եւ այլն, դե վերջնական պատասխան չունեն բնականաբար, բայց առայժմ ոչ մի բան չի տանում այն կողմ, որ սա ահաբեկչություն է։ Բայց մենք քննարկենք երևի, փորձենք տարբերակները հասկանալ։ Ես ուղղակի ինձ էլ ես փորձում հասկանալ, օրինակ տեսեք, նախ հələ փլատակները չմակրված չի, գիտեք, որ անգամ անհետ գորած մարդիկ են եւ կասկածում են, որ նրանք փլատակների տակ են դերևս։ Հույս կա, որ Աստվածը նրանք ողջ լինեն, ողջ եւ հնարավոր լինի փրկել։ Նախ ցավակցենք զոհերի հարազատներին, սա իրոք ողբերգություն է, եւ դուժասներին մաղթենք շուտապույտ ապաքինո։ Բայց ինձ ուրիշ հարց է հետաքրքրում։ Եթե դեռ փլատակները հավաքված չեն, տեսեք, անգամ եթե Միացյալ Նահանգներում կամ այլ երկրում եվրոպական նման բան է լինում, շատ նախնական վարկածներ են հայտնում, այսինքն հաջորդ օրը կամ երկու օր հետո ասում են նախնական վարկածով սա կարող է լինել ահաբեկչություն կամ կարող է չլինել ահաբեկչություն, եւ մի 3-4 վարկած են ասում, հա։ Հայաստանում ասում են 99%-ով ահաբեկչություն չի։ Ես հաջորդ օր, այսինքն ինչ տեսակ գիպեր պրոֆեսիոնալ պիտի լինես, գիպեր պրոֆեսիոնալների խում, որ հաջորդ իսկ օրը դու, այսինքն համաշ հետևելով երևի շատ ենք տվել նման իրադարձություններ, չէ՞, լուրերում տարիների ընթացքում։ 99%-ով վստահություն ես ասում։ Բայց սա մի կողմից նայեր ակնհայտ, որ հրդեհը սկսվելուց բավական ժամանակ, կես ժամ թե 40 րոպե հետո նոր տեղի ունեցել պայթյունը։ Այդտեղից արդեն ենթադրում են, որ հրդեհից առաջացած պարթյուն է։ Ինձ ուրիշ բան է արմեն զարմացնում։ Այդ ընթացքում ոնց չեն կարողացել տարհանել ժողովրդին, կամ չեն կարողացել, դուրս չեն եկել, երբ որ արդեն ծուխը կար, կրակը կար, ասեն, դուրս եկեք այստեղից, որ պայթյունից հետո, որտեղ հիմնական զոհերի մեծ մասը պայթյունից հետո է։ Գիտեք, վարկածները այնքան տարբեր են, օրինակ ես որ փորձեցի իմ աղբյուրներով ճշտել, եւ մենք գտանք մարդ, որը աշխատել է փետակում, հենց դիմացի մայթն է, գիտեք, փետակը։ Եվ ինքը նկարագրում է, որ ամեն ինչ սկսվել է պայթյունից, այն տեսակի պայթյունից, որ հողը դղրդած այդ աստիճանի։ Արմեն ջան, դե դες մավոլներ մի հոգի չէր նկարել։ Չէ, մի հոգի չէ։ Բացի այդ վիդեոն կա, որ սկզբից ծուխը երկար ժամանակ դուրս է գալիս, նոր հետո պայթյունը գալիս, այնպես որ այդ բանը արդեն։ Դե գիտեք, այս հետ եմ ասում, ամեն դեպքում այսպես պայթյուն է եղել, այսինքն մենք փաստում ենք, որ եղել է հազոր պայթյուն, հետո տեսեք, տարբեր տեղեր եղել են նման պահեսների պայթյուններ եւ շատ երկար ժամանակ հրավառություն է եղել օթում այդ դեպքում։ Ես դեռևս կարող եմ դուք հանդիպել եք, ես դեռ այդպիսի կադրեր չեմ հանդիպել, որ օթում հրավառություն։ Ես էլ չեմ տեսել, բայց կարդացի, որ ասում են, որ այո, պետք է օթում հրավառություն լինի, եթե իհարկե այնպիսի պայթյուն չի եղել, որ միանգամից է ամեն ինչ այսպես վառվել եւ պայթել, հա։ Իսկ եթե այսպես աստիճանաբար է սկսում պայթել, սովորաբար հերթով է, չէ՞ լինում այդ ամեն ինչ եւ այլն։ Հետո մի խոսքով հարցերը իրոք շատ են։ Ես ուզում եմ քննարկենք ուղղակի, քննարկենք եւ հասկանանք, բացի դրանից, մենք ինչ պետք է հասկանանք։ Մենք պետք է հասկանանք, ինչ իրավիճակում է տեղի ունեցել այս իրադարձությունը աշխարհքաղաքական, որքանով կարող էր լինել դիտավորություն եւ օրինակ ինչ հետեւեց այս իրադարձությանը։ Փորձենք հասկանալ, օրինակ, ինձ համար հաջորդ տարօրինակ բանը, որ տեղի ունեցավ, դա կազմակերպված տեղեկատվական գրոհ, այսինքն տեղեկատվել չի ասել, այդ ահազանգերն էին, որ ամեն ինչ այնքան կա, տեսեք, պայթյուն է տեղի ունենում։ Պատկերացրեք, կարծես թե տպավորությունը, որ նստած են մի խումբ մայք մարդիկ, գուցե եւ պայթյունից առաջ է սկսվել այդ ահազանգերի շարքը, կամ պայթյունից հետո, ես չգիտեմ, բայց տպավորություն, պայթյունը ինչ առաջացնում, շոկ, իրարանցում, չէ՞։ Պատկերացրեք տպավորությունը, որ նստած է մեկը կամ մի քանի հոգի եւ սկսում են կազմակերպված ահազանգեր պայթյունից հետո, էլ ավելի պանիկան մեծացնելու, չէ՞։ Միտումը դա է, կարծում ուրիշ միտում դժվար թե այդտեղ պատկերացնենք։ Երբ որ սա էլ ենք հասկանում, որ մի տեսակ շատ կազմակերպված էր այդ ամեն ինչը, այս այդ ահազանգերը, հետո մետրոներում, եկեղեցիներում, չգիտեմ, պետական գիմնարկներում եւ այլն, չգիտեմ, էլ որտեղ, այսինքն այս դեպքում էլի կասկածի առաջացնում։ Հիմա հաջորդ հարցը։ Բնականաբար, եթե անգամ տեղի ունեցած լինի պայթյուն, ես վստահ եմ, որ ներկա իրավիճակում հաշվի առնելով, թե ում մեսիջը եւ ինչ սա կարող էր լինել,
տեսականորեն եկեք վերլուծենք, Հայաստանի իշխանությունները չէին ասի, որ սա պայթյուն է։ Ուղղակի հիմա այս իրավիճակում պանիկա չտարածելու, բնականաբար այն բարդ իրավիճակում մենք գտնվում ենք, պանիկա չտարածելու միտումով իշխանությունները կփորձեն իրենց ապահովագրել, բայց մեսիջը ստացվեց տեսականորեն, եթե սա, եթե կրկնեմ, սա պայթյուն էր։ Բացի դրանից, տեսեք, պայթյունը տեղի ունեցավ Հաջորդ իսկ վարկյանին նետվում է ասպարեզ վարկած, անմիջապես պատրաստված, ես փաթեթավորված, որ սա Խաչատուր Սուքյասյանի ձեռքի գործն է, որը Սուրմալոյում տարածք է ուզում վերցնել եւ այլն։ Ինչ որ մի տեսակ, օրինակ ձեզ մոտ կասկած չի առաջարկում, ինչ որ ես մի տեսակ արդեն նարատիվները պատրաստ, պանիկան տարածողների թիմը պատրաստ։ Մեր ժողովուրդը միշտ էլ մի բան նման ասում է, մանավանդ որ ինչ-որ կապ ունեն տնտեսականի հետ, բայց այս հարցում ես բան չունեմ, որովհետև ամբողջ սկզբից մինչև վերջ տեսագրված երևում է, որ առաջ ծուխը, հետո պայթյունը, այսինքն էլ այդքան բան չկա, միստերիա չկա մեջը, եթե ասեմ, որ պայթյուն լիներ ու տեղից ամեն ինչ սկսվեր, հասկանում ես, այսինքն հարցը հետևյալն է, որ ուզում ասեմ, ինչ որ ամեն ինչ շատ կազմակերպված, տեսեք, մարդիկ էլ եմ ասում շոկ է, հաջորդ 3-4 օրից հետո կարող է արդեն վարկածներ առաջարկին, թե իբր Խաչատուր Սուքյանի եւ այլն, բայց անմիջապես պայթյունից մի քանի ժամ հետո ընդվորում, գիտեք ինչն է հետաքրքիր, ասենք ես Խաչատուր Սուքյասյանի հանդեպ որևէ անձնական սիմպաթիա չունեմ, երբեք էլ չեմ ունեցել, ավելին նրան համարում եմ այն ոչ իմանով չտարբերվող օլիգարխ մյուսներից, ասենք, եւ որևէ առանձնահատուկ վերաբերմունք չունեմ, բայց գիտեք ինքան անտրամաբանական է իշխանությունների տեսանկյունից, իսկ սա ոնց որ ռուսական լավ բանկաց սամաստրել լինես, այսինքն սամաստրել, ինքնասպանոց, ինքդ քեզ կրակես ես, այսինքն կար այլ տարբերակ, չէ՞, հարցը լուծելու, եթե կամ պայթյունը ինքնիստիրան կամ փլուզումը չի ենթադրում, որ մի սեփականությունը ավտոմատ անցնում է մյուսին, ճիշտ է։ Այո, բայց մի տարբերակ էլ կա, որ լավ չեն խղճով չեն արել այնտեղ, ճիշտ չեն պահպանել հակառակորդները եւ հրդեհվել եւ որը կարծիքով ամենա պարզ ու տրամաբանականն է։ Հիմա մենք կընդհատվենք բարեկամներ Գովազդով, կարճատև վերադառնանք ու կշարունակենք ծրագիրը։ Armflix հավելվածը արդեն հասանելի է։ Եթե դեռ չեք ներբեռնել այն, ապա շտապեք, գրանցվեք Armflix հավելվածում եւ ձեր սիրելի նախագծերն ու հեռուստասերիալները դիտեք ձեզ հարմար ժամի բարձր որակով։ Armflix-ը բոլորովին անվճար է եւ հասանելի է Android եւ iOS համակարգերում։ Armflix, երբ սիրելի նախագծերը այսքան մոտ են։ The V Company, նորաբաց կենտրոն Գլենդելում, երկրում բացառիկ համարվող Cryotherapy, Novotor, Normatec Plus Pro եւ Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ The V, խորը սառեցման եւ ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը, կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից եւ կնճիրներից։ The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը ու եղեք ինքնավստահ։ Շարունակում ենք ծրագիրը, եթերում ARTN-ի նորություններն են, շարունակում ենք զրույցը Արմեն Չեբոխչյանի հետ։ Եվ տեսեք, գիտեք, այսպեսի անտրա, այսինքն տպավորությունը, որ սա արդեն այդ ինչի է շեշտեցի Խաչատուր Սուքյասյանի պահը, մենք պետք է հիմա տեսնենք, թե ինչ գրոհ է սկսվելու Սուրմալոյի հետ կապված ներքաղաքական դաշտում, այսինքն որտեղ են ուղղվելու սլակները։ Եվս մեկ հանգամանք եմ ուզում ուշադրություն դարձնել, նաև մինչև անդրադառնալը որ ամփոփություններ, մի քանի օր առաջ Ռաֆի Հովանեսյանը տարածում է տեղեկատվություն, թե իբր ինքը Հայաստանում նստել է տաքսի եւ տաքսիստը եղել է թուրք։ Գիտեք, իրականում այսպիսի մանր բաներից, այսպես մանր բան նախապատրաստական բաներից, մենք գիտենք Ռաֆի Հովանեսյանը հիմա ում շահերն է սկսել պաշտպանել, եւ ընդհանրապես ինչպես է կծվել 5-րդ Շարասյանը եւ ընդհանուր գործին նրանց, բայց ինչ են, մենք իրոք թուրք վարորդ ունենք, ես չեմ կարծում, ես էլ չեմ կարծում, կամ դուք ինչ եք պատկերացնում, հիմա Հայաստանում եթե դուք նստեք տաքսի վարորդ ասել, ես թուրք եմ, ասենք, կամ լավ ենթադրենք, ոնց կարող է լինի, այն բաներից հետո էլ թուրք չի, ու հենց Ռաֆի Հովանեսյանին է թուրք վարորդը պատահեց, ասենք, պատկերացնում եք, այդքան մարդ տաքսի է նստում Հայաստանում, ծո աբսուրդ է։ Հիմա ես ինչի ես էլ շեշտեցի, դրա համար եմ ասում, հիմա կոչ եմ անում այս ամեն ինչ ինչ որ ես ասացի ուշադիր հետևել, թե ինչ նարատիվներ են տարածելու Հայաստանի ընդդիմադիրները, որովհետև
Ես կարծում եմ, որ անկախ նրանից սա կազմակերպված պայթյուն էր, թե ամբոթություն, անպայման սա օգտագործվելու է, արդեն օգտագործվում է եւ տեղեկատվական իմաստով, այսպես արդեն Ռուսաստանից Վորգոնզո կոչված Պեգովը արդեն սկսեց այսպես իր խառնակցությունը, արագ-արագ տարածելով ապա տեղեկատվություններ պայթյունի հետ կապված, շատ հետաքրքիր պատմություններ են տեղի ունենում. Այն որ այս պայթյունը օգտագործվելու է, ես միանշանակ համոզված եմ։ Հիմա եկեք ուշադրություն դարձնենք։ Ես կասկած ունեմ, որ սա օգտագործվելու է հայ-թուրքական հարաբերությունները խաթարելու եւ վախեր ավերորդ սերմանելու մարդկանց մեջ։ Հիշենք տաքսիստի պատմությունը, թե ինչ էր սա ասում։ Եվ նաեւ օգտագործվելու է հակաիշխանական քարոզչության շրջանակում եւ օգտագործվելու է ռուսական 5-րդ շարասյունը, այդ թվում ինչի ես բերեցի Խաչատուր Սուրքիասյանի օրինակը եւ մնացած այսպիսի պատմություններ։ Հիմա հետևենք, եթե այս պատմությունը շարունակես, բայց ամենագլխավորը, ես չգիտեմ ինչի, կասկածում եմ, որ աստիճանաբար դրանցից շատերը սկսելու են սա օգտագործել, իդեպ ես ասում եմ նաեւ կանխելու այդ վտանգավոր տենդենսները, որովհետեւ ակնհայտորեն եթե սա ահաբեկչություններ, եթե ինձ համար կարծում ես շատ լավ հասկանում եմ, թե ում կողմից այս մեսիջը կարող էր լինել, հա։ Անփութության վարկածը միշտ կա եւ բացառել չենք կարող, որովհետեւ մենք գիտենք Հայաստանում ցավոք սրտի ինչ մշակույթ է դիրում, նույն ասենք ինչ անփութություն է դիրում, երբ որ փոսն են անցում երթևեկը, նայենք երթևեկը ինչ անփույթ երթևեկ է, վտանգավոր, ամեն ինչում տեխնիկական պայմանները չպահպանել։ Եվ հետարպես որևէ կանոն, հայերը կանոն պահել չեն սիրում, մենք գիտենք ցավոք սրտի սա, հա։ Հետևաբար առավելևս որ ասենք ժամանակին մենք գիտենք, որ եթե չեմ սխալվում, նույն ներկրողին զգուշացում է եղել, կարծեմ, եթե չեմ սխալվում, եթե այդպիսի տեղեկատվություն կար, չեմ կարող ես պնդել, բայց այդպիսի բանի հանդիպեցի, որ անվտանգության կանոնների հետ կապված, չգիտեմ, սանիտարական պայմանների հետ կապված, եթե գրեթե ամենտեղ կա խնդիր, որտեղ հայերը չեն սիրում պահել կան, հետևաբար միշտ էլ այդ անփութության վարկաբով կանխավարկածը կա, ուղղակի հաշվի առնելով, թե ինչ իրավիճակում սա տեղի ունեցավ, մենք զուգադիպության կրկնում եմ տեսակետը չենք բացառում, բայց հաշվի առնելով այն զարգացումները իրանական սահմանի հետ կապված, ընդհանրապես այն ներքաղաքական իրավիճակը, մենք չենք կարող բացառել, որ սա ուղղակի մեսիջ էր ում կողմից։ Բնականաբար ով է ցանկանում հայ ազրակության մեջ վախեր սերմանել, եւ ստանալ այն, ինչ ցանկանում է, ամբողջ հարգանքով արում եմ, բայց ես մնացի հիմնական բանի, որ սա ընդհանրապես պատահական հրդեհ էր, որը շատ ցավալի արդյունքներ ունեցավ, որը մեր փնտիրության եւ դրանից մի քանի օր առաջ մասնագետները գնացել են, ստուգել են, տուգանել են, որ չեն պահպանված, եսիմ ինչ կանոնները հրշեջ, եսիմ ինչի, դե էլով պիտի բանանի եւ արդյունքում ունեցանք այն, ինչ որ ունենք։ Չէ, դե գիտեք, այդ մարդը, եթե մենք հիմա նայենք, ուրեմն տեսեք, ինձ հայտնեցին, որ այդ մարդը ահռելի մեծ պահեստ ունի այնտեղ։ Այո։ Եվ այդ մարդը տասնյակ տարիներով երևի այդ գործը անում է։ Ուղղակի հասկանում եք, այդ ամբողջ կասկածը, տեսեք, տասնյակ տարիներով անում է։ Այո, այսպես կարող ենք ասել, դե մի օր կպայթեր, բայց մյուս կողմից էլ ինքը արդեն փորձառու էր այդ գործի մեջ։ Ինչի՞ հիմա պայթեց։ Ինչի՞ ասելով ինչ նկատի ունես։ Դե ես նկարագրեցի ընդհանուր ներքաղաքական իրավիճակը։ Ինչ ներքաղաքական։ Այսինքն սրացումները իրանական է։ Դե միշտ էլ եղել է այս բանը, այսինքն խաղաղ եք։ Գիտեք, այսպես ասեմ, ռուս-թուրք, ադրբեջան, ռուս-թուրք իրանական հանդիպումից հետո եւ ռուս-ադրբեջանական հանդիպում, ռուս-Էրդողան-Պուտին հանդիպումից հետո Սոչիում եւ առաջ, այսինքն Արսպարսկաստանում հանդիպումից հետո տարօրինակ բաներ սկսեցին։ Նախ տեսանք Արցախում ինչ կատարվեց, հա։ Հետո տեսանք այս հայերենական սահմանի հետ կապված ռուսների հայտարարությունը, տերակտեր, ահաբեկիչներ ներկրելու մասին, հա, եւ այլն, այսպես շարունակ։ Ուզում ասեմ, ֆոնը այն այն մարտակին մարտահրավերների, որ կար Հայաստանում, մենք կարող ենք նաեւ հիշել, օրինակ շատերը ի տարբերություն, ես չեմ պնդում, մենք քննարկում ենք տարբերակները, տեսեք, չենք բացառում ոչ մի վարկած, բայց մենք պետք է քննարկենք եւ պատրաստ լինենք։ Ավետիսյանների սպանությունը շատերը մտածում են, որ դա պատահականություն է, մի հատ հոգեկան հիվանդ զինվոր կամ, ես մինչեւ օրս եւ առաջին օրվանից վստահ եմ եղել, որ դա մեսիջ էր։ Սպանությունը ուրիշ բան է, Արմեն, որտեղ դրա տակ անպայման մի բան պետք լինի, չի կարող պատահական լինել, բայց ուրիշ է հրդեհը, որը իհարկե ամբողջ ցավալի հետևանքներով կարող է զուտ պատահականության արդյունք լինել, բայց մի քանի օրից վստահ եմ շատ ավելի կոնկրետ կիմանանք ինչ էր կատարվել, որտեղ սա այնպիսի մի բան է, որ հետքերը մնում են, քննություն կկատարվի եւ կկարողանան շատ որոշակի պատասխանել, թե ինչ տեղ ունեցավ
24 ժամ արդեն ավել եղավ, չէ՞, Երևանում։ Շնորհակալություն արմեն։ Ես եմ շնորհակալ։ Այսքանը սիրելիներ այսօրվա համար, կհանդիպենք վաղը, ստեսություն։